ես երկիրը պիտի ունենա ապագա։ Եվ մեր ապագան մեր տաղանդավոր ժողովուրդն է, որը չի կարող այսպես այս թմբիրի մեջ գտնվել այսքան երկար ու անարձագանք։ Կարձագանքը կլինի։ Վախենում եմ, որ շատ դաժան կարող է լինի արտահայտում այդ արձագանքի, բայց երևի այդ դաժանությունով է պիտի անցնենք։ Եթե Արցախն ենք կորցրել, ուրեմն մեզ մոտ ամեն ինչ կարա տեղ ունենա, ամեն ինչ։ Եթե մենք կարողացանք այդ օրվանից հետո, երբ պատերազմը ավարտվեց ու սրանց չշպրտեցինք դուրս, գեներալները սրանց չսատկացրեցին, ես այսպես կոչված գեներալները, ռուսական բանակի ճորդերը, ու երկերը ես միջև այսօր շարունակում ես ձևով ապրել, փոփոխություններ կան անշուշտ, միայն դրսի նախաձեռնությունների հաշվին։ Ներսից մենք լուրջ խնդիրներ ունենք, ամենաառողջ, ամենալուսավոր ուժը էլի անարձագանք է աշխատում ինչ-որտեղ, որտեղ չի կարող, եթե քեզ բոլոր տեղերից բլոկադայի մեջ են պահում, դու չունես, մենք վերջին հաշվով հետամնաց երկիր ենք և մենակ հեռուստատեսության կանալներն են ինչ-որ բան անում, եթե բևեռի պես ուժը հնարավորություն չունի բարձրաձայն խոսել, արտահայտել իրենց գաղափարները ավելի լայն շրջանակների համար, ինչի մասին ենք մենք խոսում։ Իսկ այդ մարդիկ 24 ժամ ռուսական այդ ֆաշիստական կանալներն են դիտում, որը այսօր բացայտ հակահայկականն է, գոնե այ անթասիվներ, գոնե անջատեք, որովհետև շատ հակահայկական է։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։